Ազ գլխացավ եւ նույնիսկ ընկճախտ։ Այս ամենը հնարավոր է բուժել ընդհանրապես սխմելով այս կետերը։ Ձերքերի մեջ թաքնված է առողջության եւ հրաշալի ինքնազգացողության գաղտնիքը։ Կա գիտություն, որը կոչվում է ռեֆլեքսոլոգիա։ Այն ուսումնասիրում է մարմնի բիոակտիվ կետերը։ Ակտիվ կետերի մերսումը հանում է արգելափակումը եւ վերականգնում է էներգիայի հոսքը։ Ահա թե մասնավորապես ինչ կարելի է բուժել ձերքերի վրա գտնվող կետերով եւ մասնավորապես որտեղ են դրանք գտնվում։ Առաջին՝ գլխացավ։ Ներսիր մատների ծայրերը կամ բութ մատի եւ ցուցամատի մեջտեղի տարածքը։ Գլխի կետը գտնվում է բութ մատի ծայրին։ Այն մի քանի րոպե թեթև շարժումներով մերսելու դեպքում ցավը կմեղմանա։ Հաջորդը՝ պարանոցի եւ մեջքի ցավ։ Ներսիր բութ մատի վերևի մասը, գլխի կետից սկսած, եւ շարժվիր դեպի դաստակ։ Այդ գծի երկայնքով են գտնվում ողնաշարի համար պատասխանատու կետերը։ Ներսիր մինչև ցավն անցնի, երկու ձեռքերի դեպքում կրկնիր։ Երրորդ՝ մրսածություն եւ գրիպ։ Ներսիր բոլոր մատներիդ բարձիկները, բացի երկու ձեռքերիդ բութ մատներից։ Անքնություն. Սեղմիր բութ մատիդ մեջտեղին։ Երկու ձեռքերիդ մերսումը շարունակիր 30 վայրկյանից մինչև 1 րոպե։ Վարժությունն արա ամեն օր քնելուց առաջ, քնի որակը կլավանա։ 5-րդ. Մարսողական խնդիրներ։ Այս կետերը խթանենք բարձր թթվայնության, որովայնի փակվածության, հաճախակի խանգարումների դեպքում։ Ստամոքսի եւ աղիների կետերը գտնվում են երկու ձեռքերի վրա՝ բութ մատի հիմքի շուրջը։ Հաջորդը՝ ամսեկանների հետ կապված խնդիրներ։ Ցավերի դեպքում հերթով մերսիր կետերը, որոնք պատասխանատու են գլխի եւ սեռական օրգանների աշխատանքի համար։ Գլխի կետը գտնվում է բութ մատի ծայրին, սեռական օրգաններինը դաստակի վրա։ Այդ մերսումը կօգնի վերացնել սպազմը, հատկապես այդ ընթացքում հանգիստ պարկելու եւ թուլանալու դեպքում։ 7-րդ հաս։ Խթանեք մատների հիմքից քիչ ցածր գտնվող հատվածը, գործնականում ափի կենտրոնը։ Եվ 8-րդ ինքնազգացողության լավացում։ Հոգնածության եւ կոտրվածության զգացման դեպքում պետք է մերսել կետը, որը նպաստում է ինքնազգացողության լավացմանը։ Այդ կետը գտնվում է ափի ներսի մասում։ Ձերքերը այնպես դիր կարծես դրանց մեջ ջուր ես լցնում եւ բթամատով սեղմիր կենտրոնը։ Դա կհանգստացնի։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։